իրանցի գործարարներ են, ալճիշտ որքանով տեղյակ եմ քուրդ են ազգությամբ, այո, իրանական կողմից տենց ոնց որ ազդակ հաստատված չի, բայց տենց ազդակներ էին եկել էին եւ Հայաստանում առաջարկով էին հանդես եկել, ոնց հասկանում եմ գործընկերային հիմունքներով հիմնել հայ-իրանական առևտրային տուն, հաշվի առնելով Գագիկ Ծառուկյանի առանձնահատուկ վերաբերմունքը եղբայրական Իրանին, Իրանի ժողովրդին միանգամից համաձայնվել էր եւ այստեղ շատ կարեւոր է ընդգծել, որ ներգրավված էր process-ի մեջ Իրան պետությունը, իսկն դեսպանն էր այդ գործընթացների մեջ եւ այլն եւ այլն։ Մեքենայություն արեցին, դասական բան են մեքենայության մեջ ոչ թե մեղադրվող, այլ արդեն իսկ ապացուցված, չեմ ուզի ասեմ հանցագործ, գիտեք ինչ, շմիշո անկապ դեմքեր, դե լավ, սենց ասեմ, անկապ դեմքեր եսի նկատի ունեմ իրավական առումով, ես իրավունք չունեմ հիմա, ինչ-որ տենց բաներ, որակավորումներ տալ, չնայած իմ խորին համոզվում, լավ էլ հանցագործ են, լավ էլ սուտասան են, լավ էլ խափեփա են, լավ էլ մաշենիկ են եւ այլն։ Բայց գալիս են ասում են ուզում ենք հիմնենք, ուզում եք, Ծառուկյանը հաշվի առնելով բոլոր հանգամանքները, որ պետական կառույցներ են ներգրավված իրանական, ֆինանսավորումա ծայրից ծայր մի կոպեկ, մի դոլար այդ մարդիկ Հայաստանում չեն ներդրել, ինչ ներդրելա Ծառուկյանն է ներդրել։ Պարզա, որ փորձում էին մեքենայություն անեին եւ Իրանում, Իրանի Իսլամական Հանրապետությունում տեղի ունեցել իրավական գործընթաց, դատեր, որի արդյունքում հենց Ծառուկյանն է ճանաչվել տուժող եւ այս կողմը, իրանական կողմը, այդ ոչ եմ այդ մարդիկ, պարտավորագիր են Իրանի դատարանի որոշմամբ ստորագրել, որ իրանք 14 միլիոնի դոլարի չափ գումարեն պարտք Գագիկ Ծառուկյանի, այսինքն տեսեք Իրանի Իսլամական Հանրապետության ամենաբարձրագույն ատյանները, իրենց դատարանները, իրենց քաղաքացիներին համարում են մեղավոր Գագիկ Ծառուկյանին, արդարացի, ասում են, հələ մի բան է շնորհակալություն են ասում, որ այսքան լումա ունի ներդրած հայ-իրանական հարաբերությունների մեջ։ Ես համոզված եմ, որ մեր իրավապահ մարմինները քանզի SMS են ստացել, դե լավ, SMS-ը ենթադրում եմ, կարող է զանգ է։ Իրենք շուշուտ ինչ-որ մի բան թել են չեն խորացել process-ի մեջ, որ եթե խորանային, իրանք երբեք, նույնիսկ մոտիկ չէին գա այս գործին։ Երբեք, որովհետև այն ուղղակի ամբարտավան խուժանությունը, որը մենք այսօր տեսնում ենք, ինքը ցույց է տալի ընդհանուր առմամբ, որ համակարգը հասկանում եք, չի աշխատում։ Ինքը իրականում չի աշխատում, ինքը աբսուրդի մեջ է։ Նույն հաջողությունով ձեզ յուրաքանչյուրին հարգելի լրագրողներ, այն մարդկանց, ովքեր մեզ նայում են, այն մարդկանց, ովքեր միգուցե մեր հետ համաձայնել չեն։ Յուրաքանչյուրին կարան գան ասեն, օրինակ չգիտեմ, դու Տիտանիկը ծակել ես մեխով, դրա համար այդ Տիտանիկը խորտակվել է, մենք ունենք տվյալներ։ Ու բերեն ստե հարայ հուրույով բանան են։ Հասկանում եք, սա ակնհայտ ուղղակի տիեզերական հիմարության, կանխավարկածով նույնիսկ շարժվող քրեական գործ է։ Եվ վերադառնալով ներողություն, ինչեւ որ չպատասխանեցի ձեր հարցին, ազդակը հետեւյալն է։ Իմ տվյալներին համաձայն, ես անուններ չեմ ասի, որովհետև ինձ խնդրեցին ես չասամ, իմ ընկերներից մարդիկ ուզում էին ներդրում անեն Հայաստանում։ Ընդ որում ոչ մի կապ չունենալով ոչ Գագիկ Ծառուկյանի հետ, ոչ ընկերներս չեն գալի։ Ասեմ ավելին, կան մարդիկ արդեն ազդակներ են ստում, իրանց բիզնեսները հանում են Հայաստանից։ Հանում են։ Ժորժ ջան, չի կարա բիզնեսը, չի կարա ներդրումը մի պետության մեջ լինի, չեմ ասում զարգանա, գա կամ ընդհանրապես լինի, որտեղ կարծիքի համար մարդուն կարող են բռնել։ Ինչա արե ըստ էության Գագիկ Ծառուկյանը։ Հնչեցրել է այն խնդիրը, որ գյուղատնտեսությունը կոլապսի է ենթարկվելու։ Չի ենթարկվում կոլապսի գյուղատնտեսությունը։ Լափարոշ խոսում էին, դե թո հիմա բան անեն, տակից դուրս գանեն 100,000-ավոր մարդկանց ու փուրը տվեցին։ Խոսում էր ինչի մասին, խոսում էր Արևմտյան Ադրբեջան, ընդ որում հղում տալով
Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզության զեկույցին, որը զեկույց եղել էր 25 թվականի վերջ 26 թվականի սկիզբ, որտեղ ուղիղ մատնանշվել է, որ ադրբեջանցիների բնակեցումը եւ արևմտյան Ադրբեջանը ուղղակի վտանգ է Հայաստանի Հանրապետության վրա։ Հետո Ծառուկյանը չի հորինել։ Հայաստանի Հանրապետության արտաքին հետախուզության զեկույցն է, կամ դեկտեմբերի 5-ին 2025 թվականի։ Այս իշխանության ազիզ ախպեր, չգիտեմ, մոտիկ, բարեկամ, ես էպիտետները չգիտեմ ինչ ասեմ, Ոման Իլհամ Ալիևը ելում հայտարարում է Հայաստանը արևմտյան Ադրբեջան։ Ձեռը կարեց ես։ Դե լավ, սենց մի քիչ խոճուճ ձևերով, բայց այնուամենայնիվ պնդում է, որ թուրքերը ադրբեջանցիները պետք է գան բնակեցվեն Հայաստանում։ Հերիք է լավ, բոլ է լավ, գիտեք, մեկ-մեկ մտածպես, ասպես դե լավ, կարող է իրանք մենակ իրանք ինտերնետ ունեն ու մենակ իրանք են ինտերնետը նայեն։